Իսկ լիքան սակրամենտոյի ձեր պահետ գալու։ Չգիտ։ Իսկ որ հյուրանոցում անդեղ։ Ինչ ես անում ստեղ։ Եկատենամ տանում ես թե չէ։ Դեզի պեսա պեջի։ Քջուր, տենց կոտոկները մի արա, ես կողը լուջ ընդունեմ։ Լիքան առած կեզ հաջողանելու, թողես գնաց, եթե ինձ լավրիկը չգրեն, որ գնում են, մենք միջեմա էշը շնդեին։ Այդ տղան, քո կյանքում ինչ տեղ զբաղեցրու։ Ապե, դատը դրան չկա, հացը լուցի, հետ գնալ չկա։ Ես չեմ կարած դեմ անամ, ապե, կխեղծվեմ։ Լիկայի չներ ես, նարեք պահով, բարձ ասես։ Ես ինչ ես անում, նա։ Են ինչ լիկան չի սպասում։ Գնում ենք Վեգաս, Վեգաս։